Սիրելի հերոստատի տողներ, շնորհակալություն ենք հայտնում քրիստոնեական առաքելություն հայոց եկեղեցու կողմից, շնորհավետ կանչ հաղորդմանը հավատարմորեն դիտելու եւ աջակցելու համար։ Հրավիրում ենք ձեզ եւ ձեր ընտանիքներին մասնակցելու մեր եկեղեցու բոլոր գործնեություններին՝ կիրակի ժամը 1-ին հայերեն եւ 3-ին անգլերեն լեզուներով։ Նույնպես ուրբաթ ժամը 7:30-ին Սուրբ Գրքի Սերտողությունը։ Ունենք տարբեր ծրագրեր բոլոր տարիքի անձանց համար։ Սպասում ենք ձեզ։ Ողջունում ենք ձեզ, սիրելի եղբայրներ, քույրեր, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Եվ ուրախ ենք, որ ձեզ տեսնում ենք նորից այս սրահի մեջ, որովհետև սա կարծես մեր պայմանավորվածության վայրը լինի Տիրոջ հետ այս օրը։ Ամեն։ Գիտենք, որ նա այստեղ է, գիտենք, հավատում ենք, որտեղ նրա խոսքը ասում է, որ որտեղ 2-3 հոգի հավաքված լինեն իմ անունով, այնտեղ եմ ես նրանց մեջ։ Ամեն։ Սրա համար պիտի Տիրոջը փառավորենք, պիտի օրհնենք Տիրոջը։ Եվ մի խոսք եմ ուզում կարդալ, ձեզ համար կարծում եմ հայտնի խոսք Սաղմոս 147-ից. Գովեցեք Տիրոջը, որովհետև բարի է մեր Աստծուն Սաղմոս ասել, որովհետև քաղցր եւ վայելուչ է օրհնությունը։ Ամեն։ Ամեն։ Արժե մեր Տիրոջ օրհնաբանել, արժի, որովհետև քաղցր է նրա օրհնությունը։ Երբ որ մենք խոսում ենք, այդ քաղցրությունը գալիս է կարծես մեզ վրա։ Ամեն։ Սրամար եկեք կանգնենք Տիրոջ առաջ, մեր ծափերը բարձրացնենք եւ ասենք. Տեր Հիսուս, միայն դու ես, որ արժանի ես առնելու ամենայն փառաբանությունը, Տեր։ Բարձրացնենք մեր ծափահարությունը։ Կարող ենք Տիրոջը ծափահարել։ Գիտեք, ծափերը ամբողջացնում են մեր ներսի ապրումները, մեր խոսքերը, ինչը որ մենք պիտի ասենք, մեր ծափերով այդ ամեն ինչը ասում ենք կարծես։ Շատ լավ, եկեք միասին երկրպագենք Տիրոջը։ Գիտեք, ամենամեծ փափագը, որ երբևիցե Տերը ունեցել է, սա նա է, որ մեզ տեսնի իր արքայության մեջ։ Եվ կարող ենք մենք էլ մեկս մյուսին նայելով ասենք, եկ միասին Աստծո ներկայության մեջ մտնենք, եկ միասին բարձրանանք նրա սրբության լեռը, նրա երկնային տաճարի մեջ, գովաբանելու նրան, հավիտյան օրհնյալ եղողին, հավիտյան կենդանի եղողին։ Հալելույա։ Երկնային տաճարը մտնի, մեր օրհնյալ Տիրոջը միասին, երկնային տաճարը մտնենք, գովունակ սրտով հարավանենք, մեր օրհնյալ Հիսուսին եւ նրան տանք ամբողջ փառքը, որովհետեւ նա արժանի Աստված է։ Գիտեք, նա թողեց փառքը երկնքի եւ ցած իջավ։ Նա իջավ մարդկանց մեջ, մեր մեջ, մեզ նման, եւ շատերը մտածում են, որ Հիսուսը մեզ լավ չի հասկանում, որովհետեւ ինքը մեր մեջ, մեր նման չի եղել։ Ոչ, սիրելներ, նա մարդ էր կատարյալ եւ Աստված էր կատարյալ։ Նա այս երկրի վրա ապրեց այն, ինչ որ ես եւ դու ապրում ենք։ Նա մարմնի ցավը տեսավ, նա հոգեկան եւ շնչավոր վիշտը տեսավ, տխրությունները, բայց այդ ամենի հետ մեկտեղ մեզ հասկանալով մեզ օգտակար է լինում։ Ամեն։ Հալելույա։ Եկեք միասին Տիրոջը օրհնենք եւ նրան ասենք՝ դու մեզ երկնքից իջար երկիր, որ ճանապարհը ցույց տաս, թե ոնց կարող ենք հասնել երկինք։ Ամեն։ Yeah.
Tatar Hatch, a Janin in Park, Hatchitich, and get his man is to Haria, Metzarum and Metzapelabar Sasting Ran of the Low. Meshana, Yerkir Hichar, Tsuts, Champagne, Yerkir Hichar, Tsuts, Champagne, Yerkir Hichar, Tsuts, Champagne, Yerkir Hichar, Tsuts, Champagne, Երկնքի, որ երկիրն արարեցիր, ամենագեղեցիկն ինձ անուն իրականացրիր, հրեշտակներն էլ երկում է, թե դու ինչ ինձ տվիր, այն սերը, որ երբեք վերջ չունի, Արարիչ իմ տեր, Արարիչ Երկնքի, որ երկիրն արարեցիր, հայացքը խափանեց հոգուս գիշերը,
ինչ ես քեզ եմ դարձել, սիրում եմ քեզ իմ Տեր, քեզ է ուղված իմ սրտի կանչը, Ակնածանքով խոնարհում եմ քեզ Տեր, ակնածանքով խոնարհում եմ քեզ Քեսպես դու ես միայն Սուրբ, կատարյալ ես դու, միասին կարող ենք այս բառերը ասել նրան, ով կա քեսպես դու ես միայն Սուրբ, կատարյալ ես դու, ով Տեր իմ քեզ է օրհնում, իմ սրտի ամեն հարված, իմ հոգու ամեն շարժում, քեզ է օրհնում, միայն քեզ է ընծայված, ինչ ունեմ ես իմ կյանքում, քեզ է օրհնում, իմ սրտի ամեն հարված, իմ հոգու ամեն շարժում, քեզ է ծայված, ինչ ունեմ ես իմ կյանքում, Հիսուս, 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 դու ես կյանքը, դու ես լույսը իմ, ճանապարհն ես դու, միայն դու ես կյանքը Տեր, դու ես կյանքը, դու ես լույսը իմ, ճանապարհն ես դու, ով Տեր իմ քեզ է օրհնում, իմ սրտի ամեն հարված, իմ հոգու ամեն շարժում, ծայված, ինչ ունեմ ես իմ կյանքում, միայն քեզ, քեզ է օրհնում, իմ սրտի ամեն հարված, իմ հոգու ամեն շարժում, քեզ է օրհնում, միայն քեզ է ծայված, ինչ ունեմ ես իմ կյանքում, Հիսուս, Հիսուս,
փառավորենք քեզ, միայն քեզ է որ գործենք, քանի որ քեզ մով է կյանքը, քեզ մով է լույսը, քեզ մով է երջանկությունը, քեզ մով է խաղաղությունը, քեզ մով է կյանքին իմաստը, քեզ մով է որ դեր մենք կրնանք մեր դաղանդները, մեր բարգևները, մեր դրվածները օրհնել, թունես որ դեր գարժեկավորես, թունես որ նպատակ կուտաս, թունես որ դիմաստավորես մեզի համար, Եկնաոր Հայր, եւ երբ որ այստեղ հավաքված ենք դեր, մեր նպատակը Հիսուսը փառավորելն է. Մեր նպատակը մեր փրկիչը փառավորել է, մեր դերը փառավորել է, եւ գրգին ու գրգին երկրպակել է մեր դերոջ փրկչին առջև, գիտնալով որ ինչ որ ենք, ամեն ինչ որ ենք, ինչ որ ունենք, քեզ մով ենք, քեզի կպատկանի եւ քեզի համար կգործածենք։ Դեր օրհնես այս պահը, մինչ կհավաքվին քո առջևը Տեր, եւ քո խոսքը պիտի լսենք, գաղթենք որ խոսքը թող որ իմաստավորվի մեր կյանքերեն ներս, թող որ Տեր մեզի քիրություն բարգեւի, թող որ մեզի հանճար բարգեւի, թող որ մեզի իմաստություն բարգեւի, թող որ մեզի մարգարեության խոսքեր բարգեւի, թող որ Տեր մեզի հրաշագործության գարելյությունները բարգեւի, թող որ Տեր մեզի այնպես մը միացնե քեզի հետ, որ մեր Տերը եւ մենք մեկը լավ, ինչպես Հիսուս ինքը աղոթեց, որ ինքը հորը հետ մեկ էր, եւ աղոթեց, որ աշակերտները իրեն հետ մեկ լան, դեր մենք ալ կուզենք Հիսուսի հետ մեկ լան, դեր գաղոթեմ այս պահուն մեր երկրին համար, գաղոթեմ Եկնաոր Հայր այս Ամերիկայի համար, որ երեք առաջի օրը լսեցինք, թե ինչպես փախումներ եղած են, ինչպես դեր փարգություն կա մարդոց սրտերու մեջը, զայրույթ կա Եկնաոր Հայր, եւ ինչ որ ցերքերնի մեջ է գործածեն իրարու ճշտամության համար, իրարու քանթելու համար, իրար մերսնելու համար, Եկնաոր Հայր գաղութենք համերաշխության հոգի բերես, խաղաղության հոգի բերես, Եկնաոր Հայր գաղութենք որ թուն իջնաս Հիսուս Քրիստոսի միջոցով, աչքերը փանաս, լուսափանես, Եկնաոր Հայր որ ուժով չէ, զորությունով չէ, հապա Սուրբ Հոգին միջոցով է որ Քրիստոս Հիսուսով մեր կյանքերում մեջ ու կա եւ մեզ կհեղաշրջի։ Եկնաոր Հայր այսօր մեր մեջը ցավող մարդիկ կան, վիշտող մարդիկ կան, մեր բժշկության պետք ունեցող մարդիկ կան, անցիկ կան Եկնաոր Հայր որ իրենց հայացքը մի անկու վրա դե եւ քեզ մեկ սպասեն օգնություն, Եկնաոր Հայր գիտեմ որ երբ քեզի գնային հուսախապ պիտի չլան, գաղութեմ Եկնաոր Հայր այսօր իրենց հուսատրես, իրենց հավատքը քու վրա զետեղես, իրենց միտքը քու վրա զետեղես, փանաս հիմա իրենց հոգին սիրտը, որպեսի ընդունին քեզ ամբողջությունով, որ գարենաս իրենց կյանքերը լման փոխել եւ քեզի հաճելի կյանքերով վերածել եւ օրհնել իրենք նույնալե փառքիդ համար Տեր, ամեն։ Մենք կշարունակենք մեր սերտողությունները միասնապար առաջին Կորինթացվոցեն, գուսամ որ գոգտվիկ այս սերտողություններեն, եւ եթե չեք օրհնվիր, մեր հայկական ոճով գսեմ, ցավը տանեմ, քույրս եղբայրս, ես կօրհնվիմ գոր։ So եթե ես կօրհնվիմ գոր, ցունալ պետք է օրհնվես, եթե չես օրհնվիր, ինձ հետ ուրիշ հանդիպում ըրե, որ ավելի քեզի փածադրեմ, թերևս փեմեն չեմ գնալ գոր, բոլոր միտքս փածադրել, հասկացնել ցեզի, թե ինչ է Աստծո խորհուրդը այս հատվածներում մեջ։ Մենք գոչած ենք Քրիստոս Քրիստոնեա փանցյուն ըստ առաջին Կորինթացոց, այլ խոսքով Պողոս Արաքյալի միտքը, նպատակը եկեղեցին սնուցանելու, եկեղեցին մեջ կարգ կանոն մտցնելու, եկեղեցին մեջ Աստծո ծրագիրները մատչելի դարձնելու, որպեսզի հավատացյալը իմանա, թե Աստծո ծրագիրը ինչ է եկեղեցի են ներս։ Եվ դարբեր նյութերով խոսեցավ, այսօրվա նյութը ամենակարևոր նյութերեն մեկն է, գործնական նյութ մնա։ Եվ նույն մնե որ Պողոս Արաքյալ սածևով կսկսի, գսե հոգևոր բարգևներում վրայով գսե, չեմ ուզեր եղբայրներ, որ չքիցող ըլլակ, այլ խսկով յետևենք ու քա, եւ գսե գուզեմ որ այս նյութը քիտնակ, գուզեմ որ հասկնակ այս նյութը, քանի որ կարևոր նյութ մնե, նույն մնե որ ծեր կյանքին, մեր կյանքին, հավատացյալին կյանքին մեջ այս նյութը անհրաժեշտ է եկեղեցի աճման համար, եկեղեցի փառքավաճման համար, եւ եթե եկեղեցին պիտի փառքավաճի, եթե եկեղեցին պիտի աճի, պետք է մենք հասկանանք բարգևներու նյութը, ինչ կնշանակի բարգևներ ստանալ, ինչ է դարբերությունը բարգևներուն դաղանդին, ասոնց մասին է որ պիտի խոսենք, եւ վերջը գուսամ որ պիտի գարենամ փածադրել դաղան բարգևները, որոնց մասին կխոսի, ինչ ցևով անոնք գարդացոլացնեն, կամ ինչ ցևով անոնք կրնանք արդահայտել, արդացոլացնել, ցուցնել ուրիշներու մեր կյանքերեն ներս։ Անոր համար պիտի խնդրեմ, որ մեկ հատ ոտքի եւս կայնենք Աստծո խոսքը գարդալու համար, պիտի գարդամ առաջին Կորինթացից 12-րդ գլխուն առաջին 11 համարները, առաջին Կորինթացից 12 առաջին 11 համարները։ Հոգևոր բարգևներու վրայով չեմ ուզեր, եղբայրներ, քույրեր, որ չքիցող լակ։
Դուք գիտեք, թե երբ հեթանոս էիք, մունչ գուրքերուն գդարվեիք, ինչպես կարաչնորդվեիք. Ուրեմն, այս ձեզի գիմացնեմ, որ մեկը չգա, որ Աստծո հոգեովը խոսի, եւ Հիսուսին նզովյալ ասե, անիձյալ ասե, այսինքն հայու է Հիսուսին. Եվ մեկն էլ չի գրնար Հիսուսը դեր գոչել, եթե ոչ Սուրբ հոգեով մղված. Բարգևները զանազան են, բայց դվողը նույն հոգին է. Նաև պաշտոնները զանազան են, բայց դվողը նույն դերը կուտա. Նույնպես էլ ներգործությունները զանազան են, բայց նույն Աստվածն է, որ կուտա. Եվ կներգործե ամենքը ամեն բանի մեջ. Բայց ամեն մեկուն հոգին հայտնությունը դրված է բոլորին, ամբողջին շահուն համար։ Okay, մեկուն հոգիով իմաստության խոսքը դրված է, ուրիշին քիրության խոսքը, նույն հոգին դված չափովը, մյուսին հավատք, նույն հոգիով, ուրիշ մեկուն բժշկության բարգևներ, նույն հոգիով, ուրիշին հրաշագործություններ, ուրիշին մարգարեություն, ուրիշին հոգիներու ընդրություն, ուրիշին զանազան լեզուներ, ուրիշին լեզուներու թարգմանություն, այս ամենը միանույն հոգին կներգործե, եւ ամեն մեկուն զատ-զատ կփաժնե, ամենը վերջին ինչ է, ինչպես ուզե, հրամեցեք նստեցեք։ Գրնամ ասել այսօր դարագարձություններ շատ կա Սուրբ Հոգի բարգևներու նյութին շուրջ։ Իմ նպատակս ամեն մեկ դարագարձությունը առնել բացատրել չէ, իմ նպատակս ինչ կբացատրե Աստծո խոսքը մեզի այս հատվածեն, Հատիկայե։ Կսկսի հետևյալցով, հոգևոր բարգևներուն վրայով գսե, չեմ ուզեր եղբայրներ, որ չքիցող լակ։ Չքիցող փարը հոստեղ մդային քիդության մասին չէ, որ կխոսի։ Հաբա քիդության մասին է, որ կխոսի հասկացողության քաղափարն է, ըմբռնողության քաղափարն է։ Այսինքն գսե, եւ որ Սուրբ Հոգի բարգևներուն մասին կխոսինք, գուզեմ, որ գսե, թուք հասկնակ, ճանչնակ, ինչ է անոր խորուրդը, ինչ է անոր իմաստը։ Ես, երբ որ նոր հովությանը սկսա, դագավին փորձառություն չունեի այս նյութին շուրջ։ Իրականության մեջ ես մեծած եմ ավետարանական եղբայրության շրջանակներու մեջ, ուր բավական քարոզ կա բարգևներու մասին, սակայն թշպախտաբար կգնամ ասել, քիչ քորձածություն կա բարգևներու։ Երբ որ 15-16 տարեկան դարձա, սկսա իմ գամքովս ուրիշ եկեղեցիներ այցելել։ Երբ որ սկսա ուրիշ եկեղեցիներ այցելել, այս ուրիշ եկեղեցիներ մեջ մենք նաձեսա որ մարդիկ ցածկրդելու սկսան հոգևոր բարգևներ գոր, հոգևոր բարգևներու անունով։ Ուրիշ եկեղեցիներ կացի, մեմնալ քարոզիչը բեմեն սկսավ դարբեր լեզուներով խոսել, ես նստել եմ գճանամ հասկանալ ինչ ասել գուզե։ Թուրս եկա ավելի զայրացած, վշտացած եւ չի գշտացած։ Ուրեմն երբ որ սկսա զարայությանս մեջ, հստակ չէր թե ինչ է քաղապարը, ինչ է այս հոգիներով, Սուրբ Հոգին բարգևը ինչ է։ Բավական մտի գրածեմ, բավական սերտացեմ, բավական այցելություններ արածեմ, բավական անցերու է զրուցածեմ։ Եվ գրնամ ասել, այսօր 32 տարի վերջը գրնամ քիչ մ ավելի հստակ հասկացողությամբ ցեզ հետ բաժնեցել։ Փախտավորը կամ ես ինքս կսկսեմ, որ քիչ մ ավելի դերը հասկացուց ինձ, մանավանդ այս վերջին սերողությանս մեջ, նկատի ունենալով, որ բոլոր կորընթացված քիրքն ալ նամակն արգը սերդենք։ Սո կուզեմ առաջին մասին մեջ հետևյալը հասկնակ։ Դարբերություն կա դաղանցներու եւ Սուրբ Հոգի բարգևներու նյութին մեջ։ Դարբերությունը հսկա է։ Մենք շատ հաճախ Սուրբ Հոգին բարգևը
դաղան ներու գվերակ պերինք, գհարմարցնենք։ Օրինակ կսենք, եթե խոսելու կարողություն ունիս, ուրեմն Սուրբ Հոգին քեզի քարոզիչ պիտի անե։ Պայման չէ։ Կուզեմ, որ դարբեր ձևով քեզի ներկայացնեմ հետևյալը։ Դաղանդները 7 կարևոր գետեր պիտամանոնք, որոնք կնոթակրեն, նոթակրեցեք, եթե անոնք, որոնք մտիկ կնեն և կխորիք, որ պիտի հիշեք, congratulations, կեզի վստահեցնեմ, որ պաշտամունք են վերջը պիտի չի հիշես, անորամարդերը վստգնաս CD-ն արնել, նորեն մտի գնել, կամ YouTube-ի վրա երթալ և մտի գնել։ Դարբերությունը հիմնական հետևյալն է, դաղանդը մարմնային ձնընթով կստանաս, բարքևը հոգիին ձնընթով կստանաս։ Հսկայական դարբերություն է և բացատրեմ։ Դաղանդը փնութենական փամն է։ Իմ պապաս արվեստագետ էր, իր զավակներեն երկու հատը արվեստագետներ են, դաղանդներ ունին արվեստագետության։ Բարքևը, սակայն, քերթնական է, ամեն գրնակս էլ, մեկը փնական է, մեկը քերթնական է։ Այսինքն, քանիներդ Աշոտ եղբայրը գիտեք, որ եղբայրության եկեղեցի հովիվ է, անոր վկայությունը եթե լսած եք, այս մարդը, Բուրբենքի մեջն է, Գլենդելի մեջն է, եղբայրության եկեղեցի, այս մարդը երաժշտություն չէր գիտեր։ Սակայն երբ որ հոգևոր ծնունդ ստացավ, Աստված իրեն երաժշտության բարգևը տվավ։ Եվ ինքը Աստծո պարգի նամար կործեց։ Նստա մեկ անգամ են պիանոս կսան նմակել, որ կյանքիս մեջ նվակած չէ։ Ամեն պան ածևով չէ լար, բայց կիչ վերջիքի ավելի մանրամասնգը պասեմ։ Երկրորդ, դաղանդը ժառանգական է, ինչպես որ կիչ աչսի, հայրս արվեստակետ է, իր զավակներեն երկու ադա արվեստակետ ելան։ Չի նշանակի, որ շահապեր արվեստակետ, սակայն արվեստակետության փնություն ունի։ Բարքևը ժառանգություն չէ, Աստուծո մեղուկա, Սուրբ Հոգի են գուկա։ Դաղանդը ձնվելուն պես կստանաս, հոգևոր բարքևը հոգևոր ձնունթով կստանաս։ Չորրորդ, դաղանդը ամեն մարդ ունի, նույն դաղանդը չունի, բայց ամեն մարդ դաղանդ ունի։ Մեկը երաժշտության դաղանդ ունի, մեկը կծակության դաղանդ ունի, մեկը խոսելու դաղանդ ունի, մեկը վազելու դաղանդ ունի, մեկը արտահայտվելու դաղանդ ունի, մեկը դարբեր դաղանդներ կան, ֆիզիկական, այս դաղանդները ունին այս մարդիկը, ֆիզիկական դաղանդները։ Բարքևը միայն փրկվածը կստանա, ոչ թե ֆիզիկական ծնունդ ունեցող։ Ան, որ Հիսուս Քրիստոսը գճանչնա և Հիսուս Քրիստոսին մեջ է, պիտի պացադրել ադի Պողոս հարակել մի քանի րոպե են։ Հինգերորդը, պայման չէ, որ նույն դաղանդը, որ ֆիզիկապես ունիս, անպայման հոգևորապեսալ բարքևը լաքեզ է։ Բարքևը, սակայն, անպայման դաղանդներեն հարաջ չի կար։ Ամենը լավ օրինակը ցեզի տամ։ Ես խոսող չեմ, ես պաբլիկի արջև ելող խոսող չեմ, պնությանս մեջ չի գա, և որ թեմ գելեմ և կխարոզեմ, վստահեցեք, որ իմ գարողությունովս չէ։ Եթե գոգտվիս, վստահիր, որ թանել են չէ, որ գոգտվիս, հապա Աստծո հոգին է, որ կխոսի, Աստծո հոգին է, որ գնե։ Եթե ինձ նյութ մտաս, որ խոսիմ քեզի, պեմեն, գմգմամ, ընդանիքից մասին խոսիր ես, ասոր մասին խոսիր, անոր մասին խոսիր, չեմ գրնար երկու պարքով կովի թնել։ Ձևոմ մը Մովսեսի պես եմ, ես ալասցո էտ հագաջարեցի պավագան երկայն մինչը, որ սա պիտի երթաս։ Դաղանդները պետք է զարգացվին, եթե ոչ չեն մեծնար, չեն աջիր, արդյունապեր չեն թարնար, պետք է զարգանա։ Բարքևը բեջունի զարգանալու, բարքևը մեկ անգամ են, եվ որ ստացար, զարմանալի հանջարմը գդրվի կեզի։ Օրինակ կուզեք, Պետրոս Արաքյալը, եվ որ Սուրբ Հոգիով լեցվեցավ, ելավ 3000 հոգի արջև, 3000 հոգի ապաշխարելու պատճառը դարձավ և քարոզ տվավ։ Այս մարդը, որ երկու փարչեր գնար, առանց խոսելու, իր ոտքը, իր պերանը տնելու,
կներեք սխալ անգլերենը թարգմանություն ասի, հա։ Այլ խոսքով կարողություն չուներ Աստծո կողմեն խոսելու, ելավ եւ Աստծո խոսքը այնպես համատրված ներկայացուց, որ մարդիկ ապշեցան։ Ուրտեղ են գիծավ ասի, հա։ Ուրտեղ են առավ։ Ոչ հատերպեսեն Հիսուս մարզած էր ինքը, Հիսուս սովեցուցած էր, ոչ ավալ Հիսուս սովեցուցած էր, գրնաս ելել մեկ անգամ այն մարդոց առջև խոսիր, ամեն քիցածները համերաշխությամբ տնես եւ թիմացին համոզես, թյուրին չէ։ Դաղանդները Աստծո նվիրվելու են, որ դերոջը փառքին համար կործածվին։ Պարզապես, քանի որ դաղանդ ունիս, չի նշանակի, որ Աստծո բարքևը ունիս։ Աստծո բարքևը կունենաս, երբ որ իրեն համար կործածես։ Աստծո բարքևը քեզի դրված է, որպեսզի Աստծո փառքին համար կործածվի։ Կրծափացատրել, ասի առաջին մասն է։ Երկրորդ համարը նայեցեք ինչ կսե։ Կսե, թուք գիտեք կսե, թե երբ հեթանոս էիք, մունչ գուրքերուն կդարվեիք, ինչպես կարաճնորդվեիք։ Հետաքրքրեմ, Պարոն Ազիզի, օքե, ինչ գաբունի դաղանդի հետ։ Երբ որ գխոսի կսե, թուք գիտեք կսե, թե երբ հեթանոս էիք, մունչ գուրքերուն կդարվեիք։ Մի քանի բառեր հոստեղ ճշտեմ։ Երբ համարին գնայիք, պիտի տեսնեք հետևյալը, կսե, մունչ գուրքերուն կդարվեիք։ Քանիներդ գիտեք, մունչ կնշանակի լուր։ Չէ՞։ Բայց մունչ միան լուր չի նշանակել։ Հունարենի մեջ, երբ որ գգարտաս, պիտի տեսնես, որ մունչ կնշանակի անշարժ։ Այսինքն, չես շարժի, գեցած վիճակի մեջ ես, ոչ առաջ գերտաս, ոչ հետև գերտաս։ Անշարժ վիճակի մեջ ես։ Կսե, երբ որ անշարժ վիճակի մեջ եք, կսե, թուք կսե, գուրքերուն կդարվեիք, դարվեիք փարը ինչ է, գիտեք, հոս դարվիլ փարը հետևյալ փարն է, անցիք քեզի կկրգեն եւ դեղմը կտանին։ Կսե, երբ որ թուք գեցած եք, կսե, ուրիշներ քեզի կկրգեին եւ ուր կտանեին։ Գուրքերուն կտանեին։ Ինչու կտանեին հոնդը։ Քանի որ կսե, թուք գեցած ադենիտ կսե, աննպատակ գեցած եք, անշարժ գեցած եք, ոչինչ ունիք, որ ցեզ առաջնորդե, բայց կփնտրեք առաջնորդվել։ Երբ որ այդ վիճակի մեջ ես, սկսե, մեկ քեզի գառնե, իր դեղը կդանի։ Ուզած դեղը կդանի։ Այսօր քայլներ կան նույն ձևով անշարժ վիճակի մեջ են, եւ մարդոց իրենց անշարժության պատճառով մարդիկ զիրենք սայքիկի կդանեն, որպեսզի սայքիկեն օգտվի։ Կամ գերթան սուրճ խմած այն երկու մեկած սուրճի հավատը փանանք, նայենք ինչ կսե մեզի։ Ինչու, քանի որ աննպատակ անշարժ մունչ վիճակի մեջ են եւ սխալ դեղեր գարաճնորթվին։ Ինչպես որ իրենք այդպես սխալ դեղեր գարաճնորթեն։ Երրորդ համարը հետաքրքրական է, երրորդ համարի մեջ շատ ավելի խորունկ բան մը գսե։ Ուրեմն գսե, ցեզի հետեւյալը կիմացնեմ։ Հետևի քեդես։ Թե մեկը չկա որ գսե, Աստծո հոգիով խոսի եւ Հիսուսին ինչ գսե օն նզովյալ գսե։ Չկա մեկը գսե, մեկը չի կարող ասել, եւ գուզեմ իմանալ կսե, իմանալ փարը հոսենորեն, կարևոր փարը իմանալ, գուզեմ գսե ցեզի հասկացնել։ Ինչ կհասկացնեմ գսե։ Կհասկացնեմ գսե, որ Սուրբ Հոգիով է, որ մեկը Գաբրի, եթե մեկը Սուրբ Հոգին ունի իր մեջը, չի գտնար Հիսուսի հագարակ խոսիլ։ Հաջորդ նախատասությունը վերալը գսե, եւ մեկը չի կարող ասել, կամ չի գտնար գսե, Հիսուսը դեր գոչել, այսինքն Հիսուսի հպատակության ենթարկվել, եթե Սուրբ, եթե ոչ Սուրբ Հոգիով։ Այսինքն առանց Սուրբ Հոգի չես կրնար թուն դեր Հիսուսը դեր հրճագել։ Եվ եթե դեր կհրճագես, կնշանակի, որ Սուրբ Հոգին քո մեջ դգաբրի, կամ Սուրբ Հոգին քեզի դրված է, կամ Սուրբ Հոգին քեզի համոզած է։ Տարբերությունը ի՞նչ է, հոսեր իր նպատակը ասում, հետևյալն է, սերներ լավ մտի գրեք, ասիկա հասկանալու համար ասիկա կարևոր է։ Այլ խոսքով գսե, եթե հավատացյալ ես գսե, եթե բարքևներ պիտի ունենաս գսե, բարքևներուն հիմնական կարևորությունը ճանչնալ է Հիսուս Քրիստոսը իբրև քո դերդ եւ ֆրգիջդ։ Եթե ոչ բարքև չի գա քեզի, ինձի բարքև չի գա, քեզի բարքև չի գա, եթե Սուրբ Հոգին քո մեջ չէ։ Եվ եթե Սուրբ Հոգին քո մեջ չէ, կնշանակի Հիսուս քո մեջ չէ։ Եթե Հիսուս կթավանիս, Սուրբ Հոգին քո մեջ է, եւ այդ թավանանքը ապացույցն է, որ ցուն հավատացյալ ես։ Ընկերներուդ մեջ, խանութիդ մեջ, օֆիսիդ մեջ, դպրոցիդ մեջ, քորզիդ մեջ, ուր ես, եթե Հիսուսը կթավանիս, կնշանակի Սուրբ Հոգին քո մեջ է։ Կնշանակի, որ բարքևներուն արիթ պիտի դաս, որպեսզի դերը իր բարքևներով քեզի կործածե, քեզի օրհնե։ Եթե կամ չնաս Սուրբ Հոգին, եթե կամ չնաս Հիսուսեն,
չես կրնար բարքև ունենալ, չես կրնար հրճակել ես բարքև ունեմ։ Բարքևը գուքա ամենակարևորը թավանելով, ան որ զիսկը թավանի մարդոց արչև, ես ալ զինքը պիտի թավանիմ իմ հորս արչև։ Եթե գամչնակ ինձի թավանելու գսե, ես ալ պիտի ամչնամ ձեզի իմ հորս արչև թավանելու։ Այդ թավանանքն է, որ մեզի արժանի դարձնե բարքևները ստանալու։ Առանց թավանանքի, առանց խոսելու, մունչ հավատացյալ չի գա։ Մունչ հավատացյալը զենքը դժող կարաչնորդ է, թեպի գուրքերու կարաչնորդ է։ Խոսող հավատացյալն է, թավանող հավատացյալն է, այն հավատացյալն է, որ իր խոսքերով կփաստե իր հավատքը։ Այսօր խոսքը ինչ կսեմ, մենք սրտով կհավատանք եւ ինչ փերանով կխոստովանենք, թե Տերը Հիսուսն է։ Առանց խոսելու չեն կրնար թավանել։ Կխորեք ասի կարևոր է, հիմնական է, Բոսարակյալ սկիզբը միշտ հիմքը գտնե, վերջին կշարունակե բացատրել։ Հիմա ասում եմ դեք, երբ որ ասի 4-րդ համարեն, 6-րդ համարները, երբ որ սերտեցի, խելքս թրավ գսենք, գիտեք, այսինքն խելքս ասանք զարմացա, փամը եղավ, որ բիդի նշմարեք հոստեղ։ Նա այսինք, 4-րդ համարը հետևյալը գսե, գսե, ուրեմն գսե, բարքևները զանազան են, բայց դվողը նույն հոգին է։ Վերջին ինչ գսե, 5-ը, պաշտոնները գսե զանազան են, բայց նույն դերը գուդա։ Նույնպես գսե ներքորձությունները զանազան են, բայց ով գուդա։ Նույն աստվածմենը։ Հարցում։ Երբ որ գսե նույն հոգին, նույն դերը, նույն աստվածը, ինչ ես էլ գուզե։ Ամեն։ Նույն դերը, հոգին եւ աստված։ Հալելույա։ Բողոս արաքյալ, բայց չես չխոսիր հոստեղ։ Ասե, այս բարքևները, որ գդրվին գսե, նույն փարը, ինքնուրույն փարը, այսինքն փան փար չէ, հարմարցնելու փար մը չէ։ Երբ որ գսե նույնը, հստակ որ նույն փարը կգործածե։ So, հետևյալը ցեզ, if A equals B, A equals C, A equals D, ինչ կնշանակե, therefore A equals A, B, C, from B, C, D. Logic, this is the logic of Greeks. So, հրյական լոգիկն է հոսքը կործածե, իրենց հասկացնելու, որ երորդություն բարքևին հետ կապ ունի, երորդությունն է, որ գուքա բարքևը, բայց ոնչի վերջանար։ Բողոս արաքյալ ավելի խելացի է, ասկի ավելի խելացի է։ Նա ինչ կսե, հոգին ինչ գուդա։ Առաջին համար, 4-րդ համարը, հոգին բարքևները գուդա, դերը ինչ գուդա, պաշտոնը գուդա, հայրը ինչ գուդա, ներքորձությունը, գտեսեք տարբերությունը ասոնց։ Լավ մտածեք, բարքևը այն Սուրբ Հոգին դաղանդն է, որ քեր բնական փամն է, որ դերը գուդա, Սուրբ Հոգին գուդա, այդ Սուրբ Հոգին կորձն է։ Հիսուս չի տարասի գա, մավիսես Հիսուս եւ Սուրբ Հոգին, նո, Հիսուսը ասավ, ես երթալես վերջեսավ, Սուրբ Հոգին պիտի գա, ինքը ցեզի պիտի դա ասավ, չէ՞, Սուրբ Հոգին պիտի դա ցեզի, ցո հստակ որը Մովսես արաքյալ գսե, Սուրբ Հոգին ցեզի բարքևները պիտի դա, բայց բարքևը եթե դա եւ չի գիտես ինչպես պիտի կործածես, ինչի մասն ունի բարքև ունենալ։ Եթե ես քեզի թրամ դամ եւ չես գիտեր թրամը ինչպես պիտի կործածես, իմաստ չունի։ Գառնես կդանես գբահես եւ կործածությունը չես ունենալ։ Ո՞վ պիտի դա քեզի բաշտոնը կամ կործածելագերբը, ո՞վ պիտի դա։ Հիսուս պիտի դա, ինչու Հիսուս պիտի դա, քանի որ Հիսուսին կապրեցավ։ Հիսուս ինքը պաշտոնը կատարեց, Հիսուս ինքը գերբարանքը ցծուց, Հիսուս ինքը սորվեցուց մեզի ինչպես պիտի ապրենք։ Մոսարակյալ գսե, ինձի հետևեցեք ինչպես եսա Քրիստոսի կհետևիմ։ Մեր կյանքի օրինակը բարքևը չէ, հապա բարքևը կործածողն է, Հիսուս ինքն է, որ օրինակ կդառնա մեզի։ Սո պաշտոնը Հիսուս կուտա, Սուրբ Հոգին չի դար, Հիսուսի կործն է պաշտոնը դալը։ Եվ ինչպես կուտա, իր կյանքի օրինակով կուտա, իր կյանքի օրինակն է։ Հոնա չի վերջանալ, քիչ միևս շարունակե, գսե ներքորձությունն ալ աստուծմե է։
So, բարքեւը ունիս, օրինակը ունիս, բայց եթե ուժը չունիս, անիմաստ է. Եվ ուժ ունենալու համար Աստծո ներքորձությունը պիտի ունենաս, զորությունը պիտի ունենաս Աստծո. Այն զորությունը, որ Հիսուսը մերելներեն հառոցանեց, կսեր ձեր մեջ կփնակի. Այդ զորությունն է, որ բարքեւը դիմաստավոր է իր բաշտոնին մեջը. Եվ երրորդությունը անհրաժեշտ է, քանի որ առանց ներքորձության բաշտոնը իմաստ չունի. Բաշտոնը առանց բարքեւի իմաստ չունի. Եվ որ երեքը կմիանան իրարու հետ, կիմաստավորվի։ Հալելույա, գնացեք։ Ես բարապտեղ շունչս չեմ հոգնեցնել, որ ասում եմ, կարևոր բան մնացի հասկանալու, քանի որ Աստծո երրորդությունը մեր մեջը գաբրի, Աստծո երրորդությունը մեր զորությունն է։ Սո բարքեւը, որ ունիս տուն, որ քերփնական բարքեւ մնե, քեզի գստիպե, որ քորձ մնես։ Հիսուս կուտա քեզի այդ քորձը։ Սե քնա հիմա աս քորձը արե։ Գսես տուն, բայց ես չեմ գրնար։ Աստված գսե, ես քեզի լեզու պիտի լամ։ Ես քեզի պիտի ընկերանամ։ Ես քեզի կարողությունը պիտամ։ Ես քեզի ուժը պիտամ։ Ես քեզի պիտի ինեմ այն, ինչ որ ես քեզի գանչեցի, որպես ինես տուն։ Եվ բարքեւը կսկսի մասոր։ Փոլոր ասի ինչու համար է։ Յոթերորդ համարը, խոյագաբե, յոթերորդ համարի մեջ հետևյալը կսե, ասի ինչու գնե։ Ուալ, յոթերորդ ինչանց ասը, մեկ վարյան։ Վեցերորդ համարին հաջորդ մասը, կսե, աս փոլորը պիտի դամ կսե, որ Աստված, որ գներքորձե ամենը ամեն բանի մեջ։ Հետաքրքրական է աս համարը, ես կդնեցա, կներեք։ Ամենը ամեն բանի մեջ։ Ինչ բանի գակնարկե, երբ որ գսե ամենը։ Հովն է ասիկա։ Որ գսե ամենը, ինչի գակնարկե։ Բարքևներուն գակնարկե։ Բաշտոնին գակնարկե։ Բարքև ներքորձության գակնարկե։ Ինչի գակնարկե։ Ամենը, ամեն ինչի, ամենը կորզածվի։ Իմ համոզումս հետևյալն է, ամեն բարքևները, որ դերը դված է, ամենուն դված է, որպեսի ամեն կսալ կործածենք այդ բարքևները։ Այլ խոսքով հետևյալը կուզեմ մսել ձեզ, սերեներ, կիչվեր չէ բարքևներում ասի մի խոսինք։ Բարքևները, երբ որ գխոսի, չի նշանակեր, որ թուն մեկ բարքև ունիս, ես ուրիշ բարքև ունի, մյուս ուրիշ բարքև ունի։ Պողոս Արաքյալ շատ հստակորեն գսե, ամենը, որ դված է, բարքևներուն, ամենուն դված է։ Սո գրնաս ինձինքիդ congratulate, ինձինքիդ շնորհավորը լասել, որ թուն Սուրբ Հոգին ամեն բարքևներ ունիս։ Գիտես ինչ կնշանակի անիկա։ Կնշանակի, որ դերը գրնա քեզի լեզուներով խոսի, լեզուներով թարգմանություն տալ, գրնա քեզի բժշկության բարքևը տալ, գրնա քեզի հրաշքի բարքևը տալ, գրնա քեզի իմաստության խոսքի բարքևը տալ, գրնա քեզի քիրության բարքևը տալ, ամենը տված է գսի, ամենը տված է ամենուն։ Սո չիկա, հովիվը չէ միայն այն անձը, որ Սուրբ Հոգին բարքև ունի, երեցները չեն, որ միայն երեցները Սուրբ Հոգին բարքև ունին, սարգավակները չեն, որ միայն Սուրբ Հոգին բարքև ունին, ան որ քոխում վրա սրբության նշան ունի, չի նշան, որ միան անիգա ամեն բարքևներ ունի։ Ինչպես փաստեմ ձեզ, գիտեք, քանի որ հաջորդ հատվածին մեջ Պողոս Արաքյալ սիրո մասին կխոսի։ Եվ երբ որ գսե սերը ստացեք, սիրո համար 8 հատ դարբեր հատկություններ կուտա։ Սերը երկայնամիտ է, սերը քաղցր է, սերը չնեղվի, սերը աս է, սերը ան է։ Ուալ, ես իբրև ամուսին գսեմ, դիգին ես գսեմ, ես այսօր քեզի հետ վաճառականություն պիտնեմ, ես կյանքիս մեջ այլևս միայն քեզի պիտի սիրեմ, միայն երկայնամիտ պիտի լամ, մնացած բաները քեզի հետ կորս չունի։ Ես միայն երկայնամիտության մասը պիտի կորզածեմ սիրու, մնացած մասերը ուզածից պես կորզածեմ։ Եթե այդպես ես համահանեցիր գսե, Պողոս Արաքյալն իգա չէ, Պողոս Արաքյալն սերը այս է գսե, Պողոս Արաքյալ ճիշտ նույնը կխոսի Սուրբ Հոգի բարքևներու մասին, ասես, ամենը դրվեցավ, որպեսզի ամենը ստանան եւ փոլորին օգտակար լինեն։ Հաջորդ համարը դիգա 7-րդ համարի մեջ կսե, նայեցեք, ինչ կսե, բայց ամեն մեկուն կսե Հոգին հայտնի դրվեցավ փոլորին շահին համար։ Աստված դվավ այս բարքևները, Սուրբ Հոգին մեզ օժդեց այս բարքևներով։
Հիսուս մեզի պաշտոնները դվավ, որպեսի թուն և ես ամենուն շահին համար գործազվենք։ Բահ մայ հետևյալը հարցնեմ քեզ, երբ որ կմտածես ամենուն շահին համար, սա ձեր ով մտածի։ Գիտեք, կսիրեք ձեր դունը երևի թռնեն մտնալ ադեններ։ Մանավանդ երբ որ հյուրասենյակը մաքրած ես և արջևի թուրը քեզ ուրագի հյուրասենյակ կդանի, կսես որ հյուր պիտի կա, քանի որ հյուր պիտի կա գուզեմ արջևի սենյակը մաքուր պահել, սո երևեն մտեք, ոտկերնի դալ եթե գուզեք ալդո դեպ նաշունը, մինչև այն դեմ որ արջևի թուրը մաքուր կմնա, որ սենյակը մաքուրը։ Սո բահ մտածեմ երևեն մտնանք, այս հարցը երևեն դիտենք, երբ որ երևեն կմտնաս, Պողոս Առաքյալը ինչ կսե, Պողոս Առաքյալը հետևյալը կսե, Անուղայի եկող կսե, եթե մարդիկ կան, որ կսե, եկեղեցի մեջ իրենց բարգևները չեն կործածել և իրենց պաշտոնին վրա հավատարիմ չեն, և Աստծո ներկործություն իրենց կյանքերում մեջը չի կործել, կնշանակե, որ անոնք եկեղեցին օգնության շահին չեն նպաստել։ Մեկադասեմ, ես հասկացել ինչ ասել ուզեցի։ Այլ խոսքով, եթե Աստուծմե մեզի Սուրբ Հոգի բարգևը դրված է և ամեն մեկերնից ունենք ամեն բարգևները և մենք չենք կործածել այն ամեն բարգևները, կնշանակե, որ մենք վնաս կդառնանք, փոխանակ շահ դառնալու եկեղեցի հետ ներս։ Եվ եթե եկեղեցի մեջ օգտակար պիտի ելնանք, կնշանակե, որ Աստված այս բարգևները, որ մեզի դված է, որպես մենք եկեղեցիի շահին համար կործածենք։ Ամեն բարգևները դրված են ամենուն շահին համար։ Սո չէ եր կիտեր այսօր, որ Աստված քեզի ասկային շատ բարգևներ տված է, քեզի հետ բաժնեցիմ ժամանակնից շուտ կանցնի, բայց կուզեմ առաքմը, որ չափ որ գրնամ, քեզի հետ բաժնեցիլ հետևյալ բարգևներ, առաջինը գսի, հոգիով իմաստության խոսք, այլ խոսքով Սուրբ Հոգին միջոցով իմաստության խոսք, իմաստության խոսքը ինչ է, գիտեք, այն խոսքը դե որ գգարտաս Աստուծո խոսքը և անիգա գպանեցնես, կամ գհարմարցնես, կամ գհասկնալով կկործածես կու գյանքիդ առօրյային մեջը։ Դա իմ Աստության խոսք է։ Այն խոսքով ամեն անգամ, որ Աստծո խոսքը գարտաս, Աստծո խոսքը իմ Աստության աղբյուրն է, Աստծո խոսքը քու մեջը Աստծո վախը գտնե, Աստծո խոսքը, երբ որ գարտաս, երբ որ նյութը կփնտրեր, Աստծո խոսքը քեզի այդ նյութը կպատասխանե, և դու անիգա գարնեսես, «Վաո, Աստված ինձի պատասխանս դվավ, այսօր դվավ»։ Դա իմաստություն է, Աստծո խոսքն է, իմաստություն է, ասես, ես կորոշեի, ասնեմ կամ չունեմ, Աստծո հարցուցի, Տեր Հիսուս, ինձի գոգնես հաճիս քու խոսքիդ մեջ, քիրքը բացի, քիրքը քեզ է սա, որ քնա համարձակությամբ ըրե ադիգա։ Իմաստության խոսքը հետևյալն է, գերտաս և գնես ադիգա։ Եվ երբ որ քեզի հարցնեն ինչու գնես, իրենց պատասխանը կուտաս։ Եվ պատասխանը Աստծո խոսքեն գա, ադի իմաստությունն է, խոսքը, գիտեք մարդիկ կան աշխարհի վրա շատ խելացի են, բայց իրենց կյանքերում գնայիս խեղճ կյանքեր կապրին, ինչու քանի որ իրենց քիրությունը չեն գրնար իրենց կյանքին հարմարցնել, իմաստուն չեն, ուրիշներ կան ատքանալ քիրուն չեն, բայց շատ իմաստուն են, և իրենց կյանքի մեջ գիրացնեն։ Երկրորդը քիդության խոսքը գսե, քիդության բարգևը, աս քիդության բարգևը քիչ առաջ օրինակ տվի ձեզ, Պողոս Առաքյալի դրվեցավ, քիդության բարգևը, զարմանալի է, քանիներդ կհիշեք պատմությունը կործ կարակելոց դասերորդ գլխում մեջ, Պողոս Առաքյալ համոզված էր, որ Քրիստոս մերավ հրյաներուն համար, և միայն հրյաները պետք է երգին կերթային, իր համոզումն էր անիգա, և հրյայի մը դունն էր, և որ դանիկ ելավ, երգինք են իրեն արջևը, ուսե սավան մի եկավ, և սավանին վրա ինչ էր գային, սողուն գենթայիներ գային, և երգինք են խոսքի ինչ սավ ելիր և գեր։ Պետրոսով, անգարելի է, ես հրյա եմ, մեր հրյական օրենքի մեջ արդոնված չէ, որ ես սողուն գենթայիներ ուտեմ։ Երգինքի խոսքը երեք անգամ սավ, ելիր գեր, ելիր գեր, ելիր գեր, վերջը գսե իր արջևեն վերցավ, ճիշտ նույն ժամում գսե վարը թուրը զարնվեցավ, և Կորնելիոսի դունեն, որ Կորնելիոս հրյա, այմին հույն հայուրաբետն է, մեկ եկած է, լսեցինք, որ Պետրոսը հոս է, գուզենք Պետրոսը կա, և մեզի Աստծո խոսքը դա, Կորնելիոսը մեզի խրգեց։ Պետրոս Առաքյալ գերթա Կորնելիոսի դունը, Կորնելիոս Փազգաթորին վրա նստած է, բարի եկար գսե, Պետրոս ջան գսե, հիմա մեզի ասե, թե դերը ինչու համար քեզի խոսքը խրգեց։ Պետրոս երգինքեն ինգազի պես չսկար, բայց այդ բահուն
Աստուծո քիդությունը ասա հիմա քիդեմ որ գսե Աստծո փրկության ծրագիրը միայն հрьяներուն համար չէ եւ Աստված քեզ ղրկեց ասա որպես ես կամ եւ քեզի Աստծո ճշմարտը Պետրոս ակնա անոր մասին սորված չէր իմացած չէր ջանցած չէր մեկ իրեն չէր սորվեց ով սորվեցուց Բարքեւը որ իրեն դրված էր քիդության Բաշտոնը որ հնազանդեցավ Աստծո զորությունը որ իր վրա եկավ եւ խոսեցավ Նույնը կգրնա քեզին էլ անշուշտ կգրնա քեզի Այն քիդությունները, որ դերը քեզ ընդված է, բարաբի չէ դված։ Երբ որ դու Բաշտոնը, Բարքեւը կստանաս, Բաշտոնին կգանչվես, եւ Աստծո զորությունը քո վրա կգա, նայեր Աստված ինչպես քեզի կգրնա կործածել։ Հաջորդը նայեցեք ինչ կսե։ Հավատք։ I love this. Հավատք։ Հավատքը Սուրբ Հոգին Բարքեւն է։ Հավատացյալը, որ իր ցանկը դերոջը հանցնած է։ Հավատացյալը որ հավատացած է որ Հիսուս ինձի համար մերավ եւ այլևս իմ ցանկս ինձի համար չէ, հապա Քրիստոսի համար գաբրիմ։ Երբ որ հավատացյալը այդ համոզումով իր ցանկը գաբրի, այն Հիսուսը, եթե զինքը կգանչի, ասա որ ելիր դունեդ, հիմա քնա եւ քեզի արիթմը պիտի դամ այս ճաշարանի մեջ, ասինչ անցը գա, անոր պիտի երթաս Հիսուսի մասին ու խոսես։ Հավատքը որ գոքա գիտես։ Կնխուսը վրա դեր Ավասիկ պատրաստ եմ երթալու։ Կամ Աստծո խոսքը քեզի գուքա բաշտամունքի ընթացքին, ասի բադահաձ է մեր եկեղեցին մեջ անցերու, գոչ ուղված է նյութականի համար, եւ կամ դեսիլքի համար, եւ այդ դեսիլքին համար, երբ որ առաջարկը ներկայացված է, մեկը հոնդեղեն Աստուծո մեջ ստացած է այդ դեսիլքին իրականացնելու Փափակը, երազը եւ դեսիրքը։ Եվ վերջը այդ անսը ամբողջ իր ունեցածովը նվիրված է որ այդ դեսիրքը իրականացնի։ Գիտեք ով է այդ անսը։ Վահե Մարանյան։ Այս եկեղեցի մեջ դեսիրքը ստացավ, այս ԵՖՆ-ը սկսելու։ Եվ այսօր ինքը անքան հավատքով գշարժվի որ նույնիսկ եթե ամեն ինչը տնելու ուլա եւ գործընծնա մեջ իր դեսի Աստծո դված դեսի եւ Աստծո դեսի հավատք այսօր մեջ գտեսնես ամբողջությունը հատկացուցած է հավատքով վստահելով որ դերը պիտի հայթայթե դերը պիտի կորզե ադի հավատք է բժշկության բարքեւը Վստահ եմ, շատերդ լսած եք եւ ասիկա շատ վիճապանության նյութ հարցած է։ Եթե գրնամ հոստեղ գարչ բացատրություն մտալ, բժշկության բարքեւը բժիշկներուն չէ դրված։ Բժիշկները քիդությունով բժշկություն կրեն։ Բժշկության բարքեւը Սուրբ Հոգեով դրված է դվյալն է, այն ինչ որ անհնար է բժիշկներուն ընելու Սուրբ Հոգին գնա իրենց կյանքերը ներս։ Այդ է բժշկության բարքեւը։ Շատեր կան որ այսօր եկեղեցիներ մեջ կսեն, «Օ, անգարելի է որ եկեղեցի մեջ բժշկության բարքեւը լա»։ Well, you know, երբ որ մարդիկ ուքան կսեն, «Փորս կցավի գոր, աղոթե որ փորից ցավը անցնի»։ Կսեմ, «Քլխուս վրա գաղոթեմ քու փորից ցավի համար»։ Բայց գիտես, թեղեր կան այսօր որ գրնաս առնել փորից ցավին համար։ Եվ գոքնե քեզի։ Այդքան մեծ Սերտողություններ եղած են կոկնեն անիգա քնա ար միսեր նո Հիսուս մի դար առաջացնե ինձ Բայց երբ որ գուքաս ինձ գսես որ փորոդ եմ կամ հիվանդություն ունիմ որ անհնար է ուրիշ ովևէ միջոցներով բժշկվի Քեզ ինչ կնեմ այն դեմ քեզի համար ոչ թե գաղութեմ քեզի համար ծոմ կբահեմ քեզի համար աստծո կմոդամ եթե պետք է քիշերս սորեքին կխառնեմ գաղութեմ քեզի համար քանի որ այն ինչ որ Այս երկրի բժիշկները չեն գրնալ, հավատամ որ իմ Աստվածս կգրնա անել։ Եվ ես գաղութեմ անորոշ որպեսզի Աստված ընե ադիգա։ Բայց նույն նվիրվածությունը չունեմ, եթե քրոխդ կծավի եւ ասպրոչես անել կամ ասպրին չես անել, ու քաս ինձ գսես որ ինձ համար աղոթ կրե։ Այդ չի նշանակե որ ես աղոթքի չեմ հավատա, հապա գհավատամ որ ադեններ մենք այն ինչ որ մեզի դրված է չենք կործածեր։ Մենք պետք է կործածենք այն ինչ որ դրված է։ Բժշկության բարքեւը հետևյալն է։ Բարքեւներու շարքին ինչ որ անհնար է, բարքեւը անհնարը քեր փնականը գնե, ոչ թե փնականը։ Ամ
5-ը, 6-ը, 7-ը ուրիշ անգամ խոսենք։ Քանի որ հաջորդ պաշտամունքը պիտի գա։ Բայց վերջացնելու համար հետևյալը կուզեմ կարդալ։ 11-րդ համարը հետևյալը գսե։ Այս ամենը գսե, միևնույն հոգին կներկործե և ամեն մեկուն զատ-զատ կպաժնե ինչպես որ կուզե։ Գրգին կարդամ, այս ամենը միևնույն հոգին կներկործե։ Եվ եթե միևնույն հոգին կործե, միևնույն հոգին նույն բարգևները չի դար ամենուն։ Ինքը կորոշ է, որուն ինչ բարգև պիտի դա և երբ պիտի դա։ Մի հետևիք կամ մի ընդունիք սա ճշմարությունը, որ մարդիկ չագերդյալ ճշմարություն։ Ես հրաշակործության բարգև ունիմ գսե։ Սո մարդիկ կվազեն, որ հրաշակործությունը ստանան իրմ է։ Ես կհավատամ, որ Աստված ամենուս, որոնք Սուրբ Հոգին ունեն, հրաշակործության բարգևը տված է։ Ես կհավատամ, որ Աստված ամենուս բժշկության բարգևը տված է։ Աստված ամենուս իմաստության խոսքի բարգևը տված է։ Աստված ամենուս լեզուներ խոսելու բարգևը տված է։ Այն մասին շատ ավելի երկար մի խոսենք, երբ որ 14-րդ գլուխը հասնենք։ Աստված ամենուս թարգմանության բարգևը տված է, մեկնաբանության բարգևը տված է, ամենուս քիտության բարգևը տված է, բայց ինքը կորոշ է, ես չեմ որոշել, ես չեմ սերկեզի, թուն աս բարգև ունիս, թուն այդ բարգև ունիս, թուն այդ բարգև ունիս, իմ որոշածը հետևյալն է, ամենը դալ բարգև ունիք, եթե Հիսուս Քրիստոսը կճանաչես, թուն բարգևներ ունիս, մեկ այդ բարգև չունիս, և եթե ունիս այդ բարգևները, դրված է քեզի, որպեսզի կործածես եկեղեցաշինության համար, հարցումս կկործածես, եթե չես կործածեր, կնշանակի ավելի վնաս ես եկեղեցին, քան թե օգուտ։ Այդ չի նշանակի, որ եկեղեցին ծկել երթալու ես, ապա կնշանակի, որ ավելի բարդաճանաչ լալու ես, ավելի հոժարագամ լալու ես, ավելի մղված լալու ես, ավելի նվիրված լալու ես, ավելի դեր փնտրելու ես, որպեսզի դերը դա քեզի այն բարգևները, քանի որ բարգևներդ կործածելով է, որ օրհնություն կստանաս, բարգևներդ կործածելով է, որ կտեսնես քո շուրջի կյանքերդ կփոխվին, քո կյանքդ կփոխվի և քո շուրջի կյանքերդ կփոխվի։ Եվ որ կործածես քո բարգևները։ Ինչու՞ քանի որ բարգևները կործածած ադեն քո պաշտոնը կտեսնես, քո պաշտոնը տեսած ադեն Աստծո զորությունը կտեսնես։ Ով չուզեր Աստծո զորությունով իր կյանքը ապրի։ I don't know about you. Ես փորձեմ Աստծո զորությունը ունենամ կյանքիս մեջ, այդքան ավելի կմաղվեմ, ավելին ունենալու, ավելին ունենալու, ավելին ունենալու։ Եվ գդախրիմ, եթե որ Աստծո զորությունը ինձ մեկը բաժնվի։ Գուզեմ իր զորության մեջ ապրել։ Բիխնդրեմ ոտքի գայնեք աղոթքի։ Ես պարզ հարցում ունիմ, եթե այսօրվա պատկամը քեզի խոսեցավ, ինձի միացիր աղոթելու, քանի որ ինձի խոսեցավ, և զիս կկաչալել է այսօր, որպես ես ալավելի դերոչը նվիրվիմ, ալավելի դեսնեմ իր բարգևները, որ ինձի տված է, և կուզեմ դեսնել, որ իր բարգևները, որ ինձի տված է, իր փառքին համար կործածվի։ Հեռուստադիտողներ, շնորհակալություն ենք հայտնում քրիստոնեական առաքելություն հայոց եկեղեցու կողմից, շնորհավետ կանչ հաղորդմանը հավատարմորեն դիտելու և աջակցելու համար։ Հրավիրում ենք ձեզ և ձեր ընտանիքներին մասնակցելու մեր եկեղեցու բոլոր գործնեություններին, կիրակի, ժամը 1-ին հայերեն և 3-ին անգլերեն լեզուներով։ Նույնպես, ուրբաթ, ժամը 7:30-ին Սուրբ գրքի սրտողությանը։ Ունենք տարբեր ծրագրեր բոլոր տարիքի անձանց համար։ Սպասում ենք ձեզ!